Դուք լսում եք լրատվական ռադիոն, որի եթերում իր աշխատանքն է սկսում Ռադիոառողջարանը։ Բարև ձեզ։ Հոսափողի մոտ աշխատում է Տաթև Արաքելյանը։ Մեր այսօրվա հաղորդման ընթացքում մենք խոսելու ենք հեպատիտներից։ Հյուրընկալել եմ Լյարդաբանների միջազգային ասոցիացիայի գործադիր խորհրդի անդամ, Եվրոպայի ICI Լյարդաբանների ասոցիացիայի անդամ, Հայաստանի Լյարդաբանների ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ, Լյարդաբան, բժշկական գիտությունների թեկնածու, Նորք ինֆեկցիոն հիվանդանոցի հեպատոլոգիայի բաժանմունքի վարիչ Հասմիկ Ղազինյանին։ Սակայն մինչ զրույցին անցնելը նախ պիտի շնորհակալություն հայտնեմ գործընկերներիս։ Ինվիտրոն առաջարկում է ավելի քան 1800 լաբորատոր հետազոտություններ եւ գործիքային ախտորոշումներ։ Հայաստանյան գրասենյակում հաճախորդը հանձնում է կենսանյութերը, դրանք նույն օրը հատուկ տարաներով ուղարկվում են Մոսկվայի կենտրոնական լաբորատորիա, որը հիմնականում մարդկային գործոնի բացառությամբ ապահովում է լիակատար վստահելի արդյունքներ։ Ինվիտրո ժամանակակից բոլոր մեթոդների կիրառությամբ արագ, հարմար եւ ճշգրիտ ախտորոշում, նույնիսկ տանը գրասենյակում կամ հիվանդանոցում։ Կլինիկան գործում է Կոմիտասի 7 հասցեում, մարիամասները 060 65 10 10 կամ 044 65 10 10։ Նշենք, որ կենտրոնը մասնաճյուղ ունի նաև Արմավիր քաղաքի Հանրապետության 21 կոտորակ 4 հասցեում։ Հեռախոսահամարներն են 060 65 10 15, 044 65 10 15։ Եթե հանդիպել եք նորագույն մեթոդներին, բարձրակարգ մասնագետներին եւ հաճելի մոտեցման, ապա ամենայն հավանականությամբ դուք Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնի անոթային եւ լազերային վիրաբուժության բաժանմունքում եք։ Անոթաբան Տիգրան Խամալյանի ղեկավարությամբ։ Անոթային ցանկացած խնդրի բուժումն ու կանխարգելումը Մոսկովյան 15 հասցեում։ Մանրամասները 091 15 83 43, հեռախոսահամարով կամ Facebook-յան անոթային վիրաբուժ Տիգրան Խամալյան հասցեով։ Համեղ խոհանոցը Շքեղ սրահը հայաստղերի մասնակցությամբ անվճար ծրագիրն ու շատ մատչելի գները մեկ հասցեում Մաքսիմա ռեստորանում։ Ձեր տոնական օրն առավել հիշարժան դարձնելու համար Մաքսիման անձը 6500 դրամով առաջարկում է անսահմանափակ մենյու, միաժամանակ անվճար ֆոտոնկարանում, դահլիճի ձևավորում, հանդիսավարի ծառայություն եւ անակնկալ նվերներ բոլոր հյուրերին։ Մանրամասները 099 59 97 97 կամ 093 11 21 39 հեռախոսահամարներով։ Եթե կարևորում եք հանգիստ ժամանցություն, ապա ծաղկաձորի ծաղկահոբ Հանգստյան տունը հենց ձեզ համար է։ Այստեղ ձեզ կառաջարկվեն առօրյայից կտրվելու եւ լիարժեք հանգստանալու բոլոր հնարավոր տարբերակները։ Նախնական ամրագրման եւ հարցերի համար կարող եք զանգահարել 098 կամ 099 69 00 51։ Ընդամենը 1 ամսվա ընթացքում Մալետի բժշկական կենտրոնում Velashape 2 նորագույն սարքի միջոցով կազատվեք մարմնի թերություններից եւ ձեռք կբերեք սլացի կազմվածք։ Մալետի բժշկական կենտրոն, առողջության ձեր բանաձևը։ Հասցե Վազգեն Սարգսյան 10 առաջին հարկ, հեռախոսահամար 54 36 64, կովազիկի տվությունն է ԱԲՄ 3127։ Գաղտնիք չէ, որ լիարժեք ու ճիշտ կազմակերպված հանգիստն առողջության գրավականն է։ Սակայն դիտակցելով իր հյուրընկալ դռներն է բացում Ստեփանակերտի մենու ահիվանոցը։ Այստեղ ձեզ են սպասում հանգիստը կազմակերպելու կատարյալ պայմանները։ Բանի մաս աշխատակազմը, հաճելի միջավայրն ու Արցախի աստվածային բնությունն իր մաքրամաքուր ու բուժիչաթով։ Ավելին կարող եք իմանալ այցելելով Արցախ կամ զանգահարել 097 22 52 50։ Խոսենք հեպատիտների մասին եւ դրանց տարածվածության մասին։ Հա գիտենք, որ այսօր հեպատիտները համարվում են, այսպես ասած, դարի հիվանդություններից մեկը։ Ինչու եւ արդյոք իսկապես պատկերն այդքան մտահոգիչ է։ Նախասենք, ինչ է հեպատիտ։ Հեպատիտը դա լյարդի բորբոքում է։ Լյարդի բորբոքումը կարող է լինել ինֆեկցիոն հիմնականում վիրուսային բնույթի եւ ոչ ինֆեկցիոն բնույթի։ Այսօրվա մեր խոսակցությունը հիմնականում կգնա ինֆեկցիոն, այսպես կոչված, վիրուսային հեպատիտների մասին։ Ինչու՞։ Որովհետև մոտ 400 միլիոն ազգաբնակչություն աշխարհում ինֆեկցված են կամ վիրուսային հեպատիտ B-ով, կամ վիրուսային հեպատիտ C-ով, որոնցից 250 միլիոնը կազմում են քրոնիկ հեպատիտ B վիրուսակիրները եւ 71 միլիոնը կազմում են քրոնիկ վիրուսային հեպատիտ C վիրուսակիրներ։ Այսինքն, սա լուրջ բնույթ է, տարածվածությունը շատ բարձր է։ Երկրորդ կարևոր խնդիրը, ինչու իրենք համարվում են գերխնդիր, որովհետև այնպիսի կարևոր հիվանդություններից, ինչպիսին է տուբերկուլոզը, մալարիան և միավարակ, այս հիվանդություններից մահացությունը նվազում է ապրում, մինչդեռ վիրուսային հեպատիտներից մահացությունը վերելք է ապրում դեռևս, և այն կազմում է տարեկան մոտ 1.5 միլիոն։
Եվ վերջապես երրորդ կարևոր հանգամանքը, որ գերխնդիր է համարվում, իսկապես հեպատիտ C-ն լուրջ մակարումների արդյունքում այսօր դարձել է բուժելի հիվանդություն, բայց այդ բուժելությունը ոչ բոլորին է հասանելի։ Օրինակ, 70 միլիոնից ընդամենը հիմա բուժվում է 1 միլիոնից քիչ ավելին։ Սրա կողքը դնենք մենք այն տարեկան նոր վարակելությունը։ Պարզվում է, որ ես շատ սիրում եմ բարձրացնել այս թիվը, որպեսզի բոլորս զգոն լինենք։ Ամեն 20 վայրկյանը մեկ ամբողջ աշխարհում արձանագրվում է մեկ նոր ինֆեկցված դեպք։ Դրա արդյունքում տարին մոտավոր 2 միլիոն նոր դեպքեր են արձանագրվում։ Սա վերաբերվում է հեպատիտ C-ին։ Ավելացնենք, որ հեպատիտ C-ն նկատմամբ դեռևս ստեղծված չէ վակցինա, այսինքն հեպատիտ C-ն համարվում է լուրջ գերխնդիր աշխարհում եւ առանձին երկրներում, առանձին վերցրված, այդ թվում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Հեպատիտ B 250 միլիոն քրոնիկ վիրուսակիրներ։ Ու իհարկե հիմնականում այս քրոնիկ վիրուսակիրները բնակվում են խաղաղ օվկիանոսյան ասիական շրջաններում, այդ իսկ պատճառով հեպատիտ B-ն կոչվում է ասիական հիվանդություն, որտեղ 75% ամբողջ ինֆեկցվածների ապրում է ասիական երկրներում։ Մինչդեռ հեպատիտ C-ն բարձր տարածվածություն ունի Աֆրիկայում, որոշ շրջաններում եւ նորից մերձավոր արևելքում։ Հեպատիտ B-ի նկատմամբ ունենք մենք պատվաստան 7 153 երկրներում, ներառյալ Հայաստանի Հանրապետությունում օգտագործվում է պատվաստան 7-ը, կոնկրետ մեր երկրում այն գրում է ազգային ծրագրի բնույթ։ Սա նշանակում է, որ ամեն մի նոր նորածին անմիջապես իր երկրային կյանքի առաջին իսկ 24 ժամում առաջինը ստանում է հեպատիտ B-ի պատվաստանյութը։ Այդ իսկ պատճառով այն իսկապես համարվում է կառավարելի ինֆեկցիա, որովհետև այդ պատվաստման արդյունքում շատ քչացել են հատկապես երեխաների շրջանում նոր սուր վիրուսային հեպատիտ B-ի դեպքերը։ Այնուամենայնիվ պետք է բարձրաձայնել, առ այսօր հեպատիտ B-ն չի համարվում բուժելի հիվանդություն, այլ համարվում է կառավարելի հիվանդություն, որովհետև եթե հեպատիտ C-ի բուժման նպատակը վիրուսի հեռացումն է օրգանիզմից, ապա հեպատիտ B-ի բուժման նպատակը ընդամենը այն բարդությունների կանխարգելումն է, որոնք կարող են մահվան պատճառ լինել։ Խոսքը վերաբերվում է հեպատիտ B-ով առաջացած լյարդի ցիրոզին և լյարդի առաջնային ուռուցքների։ Հայաստանի Հանրապետությունում երկու ինֆեկցիաներն էլ կրում են միջին տարածվածության բնույթ։ Հեպատիտ B-ի տարածվածությունը 2% է, հեպատիտ C-ի տարածվածությունը 4-5% է։ Այս թվերը ըստ նախնական հետազոտությունների արդյունքների են։ Մենք պատրաստվում ենք նոր հետազոտություններ անցկացնելու, գնահատելու ճիշտ վիճակագրական իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում։ 2030 թվին Հայաստանի Հանրապետությունը համարել հանրապետություն առանց հեպատիտների։ Մի փոքր նաև ախտանիշների եւ ախտորոշման մասին, հա, խոսենք, որքանով է մեր երկրում հավուր պատշաճի կատարվում նաև ախտորոշումը, որը շատ կարեւոր է։ Ըստ կլինիկական ընթացքի մենք տարբերում ենք սուր եւ քրոնիկ։ Չգիտեմ ինչու ժողովուրդը սուր բառի տակ հասկանում է ծանրության աստիճանը։ Ոչ, ընդամենը ժամանակահատված է։ Երկու վիրուսների վարակումից հետո առաջիկա 6 ամիսը կոչվում է սուր շրջան։ Եթե երկու վիրուսներն էլ վարակումից հետո 6 ամիս անց հայտնաբերվում են արյան շիճուկում, այստեղ գործ ունենք արդեն երկու հեպատիտների քրոնիկ փուլի հետ։ Մենք տարբերում ենք տիպիկ և ատիպիկ ձևեր։ Տիպիկ ձևերը շատ բնորոշ է վիրուսային հեպատիտ B-ին։ Ատիպիկ ձևերը, այսինքն առանց կլինիկայի, առանց ախտանիշների ձևը, շատ բնորոշ է վիրուսային հեպատիտ C-ին։ Անմիջապես վարակումից հետո վիրուսային հեպատիտ C-ով զարգանում է սուր շրջանը, բայց այս սուր շրջանը այնքան քիչ է կլինիկական ախտանիշները, կամ ընդհանրապես բացակայում են, կամ ոչ սպეციფიկ են լյարդի բորբոքման պրոցեսին, որ այն հեշտ կարելի է բաց թողնել։ Այդ իսկ պատճառով նույնիսկ թեթև դեղնուկային սինդրոմի դեպքում պետք է հիվանդը
ուղղորդվի համապատասխան մասնագետի, որովհետև հեպատիտին պարզվում է, որ սուր շրջանում կարող է ունենալ ընդամենը թույլ դեղնուկային սինդրոմ։ Հիշեցնեմ, որ լյարդաբան Հասմիկ Ղազինյանի հետ խոսում ենք հեպատիտներից։ Հաղորդման աջակցում են Մալետի էսթետիկ բժշկության կենտրոնը, Վլադիմիր Ավակյանի անվան բժշկական կենտրոնի անոթային և լազերային վիրաբուժության բաժանմունքը, Ծաղկաձորի Ծաղկահովի Հանգստյան տունը, Արցախի Մենուա հյուրանոցային համալիրը։ Ինչ վերաբերում է սուր հեպատիտ B-ին, այն ընդանում է դեղնուկային սինդրոմով, այսինքն դեղնություն, մեզի մկացում, այս երկու հիմնական ախտանիշներն են, և որպես կանոն վիրուսային հեպատիտ B-ն անցնում է քրոնիզացիայի կախված որ տարիքում է վարակվում հիվանդը։ Եթե վարակվում է մինչև 1 տարեկան հասակը, վիրուսային հեպատիտ B-ն 90% անցնում է քրոնիզացիայի, եթե վարակվում է 1-ից մինչև 5 տարեկան հասակը, 30% անցնում քրոնիզացիայի, մեծահասակների մոտ միայն 5% կարող է անցնել քրոնիզացիայի։ Ինչ վերաբերվում է վիրուսային հեպատիտ C-ին, բանա մի փոքր ավելի ուրիշ ընթացք ունի։ Նախ սուր շրջանից հետո ասեմ, որ մոտ 30% ինքնուրույն ազատվում են վիրուսից, թողնելով իրենց հետևում ընդամենը հակամարմիններ, որոնք խոսում են վիրուսի և տիրոջ հանդիպման մասին, այսինքն 30% կարող են ազատվել վիրուսից ինքնուրույն, այսպես կոչված սպոնտան էլիմինացիայի արդյունքում։ Իսկ առանց որևէ բուժման։ Առանց որևէ բուժման։ Իսկ մնացածները, ցավոք սրտի, 70-ից 80% այն կարող է անցնել արդեն քրոնիկ փուլի։ Քրոնիկ փուլ նշանակում է անախտանիշ փուլ, առանց գանգատների փուլ, վիրուսի երկարատև ցիրկուլյացիա արյան մեջ, բայց այդ երկարատև ցիրկուլյացիան հանդարտ կատարում է իր աշխատանքները, երբեմն բերելով լյարդի ցիրոզի կամ լյարդի առաջնային քաղցկեղի։ Հենց սա է տվել հիմք, որ այն անվանվում են քնքուշ սպանողներ։ Կլինիկական ախտանիշները ըստ ձևերի, ըստ փուլերի մենք տարբերում ենք սուր վիրուսային հեպատիտ, քրոնիկ վիրուսային հեպատիտ B կամ C, հեպատիտ B կամ C-ի արդյունքում առաջացած լյարդի ցիրոզի, բայց սա վերջին շրջանը չէ, վերջին ստադիան չէ։ Ցավոք սրտի, երկու վիրուսներն էլ համարվում են ուռուցկացին վիրուսներ և կարող են օրգանիզմում հիմնականում ցիրոզիկների մոտ առաջացնել լյարդի առաջնային քաղցկեղ։ Մեր համեստ աշխատանքները ինֆեկցիոն հիվանդանոցի տվյալներով ապացուցում է, որ քրոնիկ հեպատիտների 60% ասոցացվում է հեպատիտ C-ի հետ, 25% հեպատիտ B-ի հետ։ Լյարդի ցիրոզների 70% ասոցացվում է հեպատիտ C-ի հետ, 20% հեպատիտ B-ի հետ։ Եվ վերջապես քիչ շատ 60% ասոցացվում է հեպատիտ C-ի հետ լյարդի առաջնային քաղցկեղը։ Ես հա տալիս եմ միայն ինֆեկցիոն հիվանդանոցի համեստ փորձը։ Մեր տվյալների հիման վրա մեզ զանգահարում են Ֆրանսիայի հայտնի Պաստերի ինստիտուտից և առաջարկում համագործակցություն անվճար հիմունքներով հետազոտել այսպիսի հիվանդների արյան նմուշները գենետիկ մուտացիաների մակարդակով։ Այս հետազոտությունը պրոցեսի մեջ է և կարծում եմ, որ հաջորդ անգամ հանդիպելուց մենք կարող ենք այս տվյալները իմանալ։ Ինչու հայ պապուլյացիայի մոտ լյարդի առաջնային քաղցկեղը քիչ թե շատ տարբերվում է այլ պապուլյացիաների հանդիպելության աստիճանից։ Դաշտի ամենակարևոր հարցերից մեկ այսօր ժամանակակից բուժումն է, ժամանակակից ախտորոշումն է, ժամանակակից մոտեցումներն են և բուժման հասանելիությունն է։ Հեպատիտ C-ի համար հեղափոխություն եղավ վերջին մի քանի տարիներին, արտադրելով այսպես կոչված հեպատիտ C-ի ուղիղ ազդեցության դեղամիջոցները, որոնք թույլ էին տալիս հաբերի ձևով կամ հաբերի կոմբինացիայի ձևով կազմակերպել հակավիրուսային բուժումը, և ամենակարևորը կողմնակի էֆեկտիվությունը համարյա զրոյական է, իսկ որը որ կարևոր պայման է, էֆեկտիվությունը 98%.
8% է։ Մեր հանրապետությունում էլ մենք կարողանում ենք օգտվել այս տեղամիջոցներից։ Բարեբախտաբար մեր հանրապետությունում լյարդաբանների ասոցիացիայի կողմից ադապտացվել են բոլոր եվրոպական ուղեցույցները։ Բուժման նպատակը վիրուսի հեռացումն է։ Բուժման նպատակը կանխարգելումն է այս բոլոր բարդությունների եւ բուժման նպատակը կյանքի որակի լավացումն է։ Եվ ի ուրախություն մեզ, ես ուզում եմ ասել, որ մեզ մոտ էլ էֆեկտիվությունը հասնում է միջև 98%-ի, աստիճանաբար նվազում է գնային արժեքները այս դեղամիջոցների, այն դառնելով ավելի ու ավելի հասանելի։ Այս առումով լուրջ դերակատարում ունի Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարությունը, երկու վիրուսային հեպատիտներն էլ արյունային ինֆեկցիաներն են, հետևաբար պետք է կանխարգելել բոլոր այն մեխանիզմները, որոնք կարող են ռիսկի ֆակտոր հանդիսանալ, բոլոր վիրաբուժական միջամտությունները, գինեկոլոգիական միջամտությունները, ատամնաբուժական միջամտությունները, այն կարող է անցնել սեռական ճանապարհով, այն կարող է անցնել վարակված մորից երեխային, այն կարող է անցնել հասարակ գեղեցկության սրահներում։ Վերաբերում է հեպատիտ B-ին, ապա ես ասացի, որ այն ընդամենը կառավարելի, իրաբուժման նպատակը վիրուսի հեռացումը չէ, բայց մենք կանխարգելում ենք բոլոր բարդությունները, լավացնում կյանքի որակը, թույլ չենք տալիս զարգանա բոլոր այն բարդությունները, որը բնորոշ են վիրուսային հեպատիտ B-ին։ Հայաստանի Հանրապետությունում վերջին 1-2 տարիներին իսկապես լուրջ ուշադրություն է դարձվում վիրուսային հեպատիտներին, ուշադրություն է դարձվում ոչ միայն լյարդաբանների ասոցիացիայի առանձին անհատների կողմից, այլև հենց իրեն Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության կողմից, այն քննարկվում է արդեն պետական մակարդակով։ Ես վստահ եմ, որ 2030 թիվը մենք կունենանք Հայաստանի Հանրապետություն առանց հեպատիտների։ Հեպատիտների մասին խոսում էինք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի հեպատոլոգիայի բաժանմունքի վարիչ, Հայաստանի Լյարդաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ, բժշկական գիտությունների տեխնազու, լյարդաբան, Լյարդաբանների միջազգային ասոցիացիայի գործադիր խորհրդի անդամ, Եվրոպայի ԱՍԻԱ-ի Լյարդաբանների ասոցիացիայի անդամ Հասմիկ Ղազինյանի հետ։ Մինչև ծածրաժշտալը եւս մեկ անգամ պետք է հիշեցնեմ գործընկերներիս մասին։ Ինվիտրոն առաջարկում է ավելի քան 1800 լաբորատոր հետազոտություններ եւ գործիքային ախտորոշումներ։ Հայաստանյան գրասենյակում հաճախորդը հանձնում է կենսանյութերը, դրանք նույն օրը հատուկ տարաներով ուղարկվում են Մոսկվայի կենտրոնական լաբորատորիա, որը հիմնականում մարդկային գործոնի բացառությամբ ապահովում է լիակատար վստահելի արդյունքներ։ Ինվիտրո ժամանակակից բոլոր մեթոդների կիրառությամբ արագ, հարմար եւ ճշգրիտ ախտորոշում, նույնիսկ տանը, գրասենյակում կամ հիվանդանոցում։ Կենտրոնը գործում է Բագրատունյաց 16 հասցեում։ Հեռախոսահամարներ 060 65 15 15, 044 65 15 15։ Նշենք, որ կենտրոնը մասնակցող ունի նաեւ Արմավիր քաղաքի Հանրապետության 21 կոտորակ 4 հասցեում։ Հեռախոսահամարներն են 060 65 10 15, 044 65 10 15։ Եթե հանդիպել եք նորագույն մեթոդներին, բարձրակարգ մասնագետներին եւ հաճելի մոտեցմանն, ապա ամենայն համանականությամբ դուք Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնի անոթային եւ լազերային վիրաբուժության բաժանմունքում եք, անոթաբան Տիգրան Քամալյանի ղեկավարությամբ։ Անոթային ցանկացած խնդրի բուժումն ու կանխարգելումը Մոսկովյան 15 հասցեում։ Մանրամասները 091 15 83 43, հեռախոսահամարով կամ Facebook-յան անոթային վիրաբուժ Տիգրան Քամալյան հասցեով։ Համեղ խոհանոցը, շքեղ սրահը, հայ աստղերի մասնակցությամբ անվճար շոու ծրագիրն ու շատ մաչելի գները 1 հասցեում Մաքսիմա ռեստորանում։ Ձեր տոնականորն առավել հիշարժան դարձնելու համար Մաքսիման անձը 6500 դրամով առաջարկում է անսահմանափակ մենյու, միաժամանակ անվճար ֆոտոնկարանում, դահլիճի ձևավորում, հանդիսավարի ծառայություն եւ անակնկալ նվերներ բոլոր հյուրերին։ Մանրամասները 099 59 97 97 կամ 093 11 21 39 հեռախոսահամարներով։ Եթե կարևորում եք հանգիստ ժամանցն ու գնությունն, ապա ծաղկաձորի ծաղկահովի հանգստյան տոնը հենց ձեզ համար է։ Այստեղ ձեզ կառաջարկվեն առօրյայից կտրվելու եւ լիարժեք հանգստանալու բոլոր հնարավոր տարբերակները։ Նախնական ամրագրման եւ հարցերի համար կարող եք հանգահարել 098 կամ 099 69 00 51։ Ընդամենը 1 ամսվա ընթացքում Մալետի բժշկական կենտրոնում Վելաշեյփ երկու նորագույն սարքի միջոցով կազատվեք մարմնի թերություններից և ձեր կբերեք սլացի կազմվածք։ Մալետի բժշկական կենտրոն, առողջության ձեր բանաձևը։
Հասցե Վազգեն Սարգսյան 10 առաջին հարկ, հեռախոսահամար 54 36 64, կովազի թույլտվությունն է ABM 300 127, գաղտնիք չէ, որ լիարժեք ու ճիշտ կազմակերպված հանգիստն առողջության գրավականն է, սակայն դիտակցելով իր հյուրընկալ դռներն է բացում Ստեփանակերտի մենու ահյուրանոցը, այստեղ ձեզ են սպասում հանգիստը կազմակերպելու կատարյալ պայմանները, բանիմաց աշխատակազմը, հաջողի միջավայրն ու Արցախի աստվածային բնությունն իր մաքրամաքուր ու բուժիչաթով։ Ավելին կարող եք իմանալ այցելելով Արցախ կամ զանգահարել 97 22 52 50. Այս հաղորդման համար նախատեսված է հենց այսքանն էր, ահավարում աշխատում էր Տաթևար Աքելյանը, լավ մնացեք և հետևեք ձեր առողջությանը, ցտեսություն։